Մեկ տարի առաջ տեղի ունեցավ հանցագործություն, մեկ տարի առաջ տեղի ունեցավ խայտառակություն, որը ամենացավալին է, մեկ տարի առաջ մենք հազարավոր զոհեր ունեցանք, կորցրեցինք հայրենիքի մի զգալի հատվածը, հետևաբար ցավը այնքան մեծ է, որ նույնիսկ մեկ տարի հետո մենք խոսում ենք այս չարաբաստիկ պատերազմի մասին այնպես, կարծես երեքերորդ տեղի ունեցել պատերազմը։ Ինչ համաձայնագրի կետերի մասով ինչ արեցինք, այն ինչ որ Հայաստանի ստանձնած պարտավորություններ, այդ պարտավորությունը հայկական կողմը իրականացրեց, փոխարենը չենք տեսնում ադրբեջանական կողմի պարտավորությունները։ Մենք խոսում ենք խաղաղության դարաշրջանի մասին, բայց բառացիորեն երեք տեսանք, թե ինչպես Արցախում, ուրեմն ջրմուղի աշխատակիցները, երբ որ իրենց աշխատանքն էին անում, հա, քաղաքացիական անձիկ, ուրեմն վիրավորվեցին, մեկը սպանվեց թշնամու կողմից, այսինքն ադրբեջանական կողմի լկտիությունը այնտեղ է ասել, որ նույնիսկ մեկ տարի անց, երբ որ իրենք կարողացան հասնել իրենց նպատակին, գալիս են ու ուրեմն սանձարձակ ձևով սպանում են մերոնց։ Բերեք մենք տեսնում ենք, թե ինչպես էին նրանք Շուշիում տոնում իրենց հաղթանակը, իսկ մենք չեն կարողանում նույնիսկ վերագտնել մեր ճանապարհը, թե ինչպես ենք ընթանելու առաջ ու ինչպես ենք դիմագրավելու թշնամու, ուրեմն նետած մարտահրավերին։ Եվ այսօր էլ տեսնում ենք, թե երկրի վարչապետի պաշտոնը զբաղեցնողը գնացել է, չգիտեմ, Եռաբլուր, ծաղիկները խոնարհում, կարծես հայտնի խոսք է, հա, չէ, հանցագործը վերադառնում է հանցագործության վայր։ Այդ իսկ եւ իսկ դե ոստիկաններով երեկվա հանրավակ, երբ որ նայում ենք, ինչքան ոստիկաններ ուրեմն հանրավակին ներկա, բայց մարդիկ ինչ գործ ունեին հանրավակին, ինքը միշտ էլ իր, այսպես ասած, դուխը ճակերտյալ ցույց է տալիս երկրի ներսում, այ հենց հերթահասում է երկրից դուրս, մենք արդեն տեսնում ենք ուրեմն ինչ է կատարվում, այսինքն երբ որ թշնամիտ շարունակում է քեզ սպանել, ուրեմն նորանոր պահանջներով հանդես գալ, դու խոսում ես խաղաղասիրությունից։ Գիտեք, որ խաղաղությունը լավ բան է, ու մենք պետք է ձգտենք խաղաղության, այստեղ երկրորդ կարծիք չի կարող լինել, բայց այդ խաղաղությունը չպետք է լինի մեր երկրի, մեր պետության, մեր ժողովրդի շահերի հաշվին, այսինքն ասենք անունը դնենք խաղաղություն ու շարունակենք հանձնել թշնամուն, դիմաց ինչ ենք ստանում։ Հիմա ինչ վերաբերում է նրան, երբ ասում ենք, այ տեսեք, չենք խոսում Շուշիի վերադարձման, Հադրութի եւ այլի մասին, այսինքն այս իշխանությունները չեն խոսում, այստեղ որոշակի պետք է օբյեկտիվ մոտեցում ցուցաբերենք, տեսնենք, այսինքն օբյեկտիվից տեսնենք իշխանության քայլերի մեջ, իհարկե իրանք չեն կարող խոսել, երկիրը հասցրել են կապիտուլյացիա, հիմա ինչ եք սպասում, պետք է դուրս գան ասեն, չէ, մենք Շուշին հետ ենք բերելու, հիմա պետք է դուրս գան ասեն, չգիտեմ, Հադրութը հետ ենք բերելու, իհարկե չեն կարող ասել, եթե նույնիսկ նրանք դա կուզեին, ես իհարկե չգիտեմ ուզում են թե չէ, բայց եթե նույնիսկ իրենք այդ երազանքը, այդ խնդիրը, այդ տեսլականը ունեն, իրենք դրա մասին չեն կարող խոսել, որովհետև այսօր իրանք միակ բանը, որ կարողանում են խոսել, դա խաղաղության մուրալու թեման է, ու ունկած խաղաղություն են մուրում, չհասկանալով, որ նման, ուրեմն վայրենի թշնամի ունենալով հանդերձ դու չես կարող խաղաղասիրությամբ իրավիճակը հարթես։